Արդյոք Շանթյուղի եթերում դուք դիտում եք Հորիզոնի հերթական թողարկումը։ Նախագահական նստավայրում Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի և վարչապետ Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ տեղի ունեցել փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանի, արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբուխչյանի, շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիդյանի և բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյանի երթման արարողությունը։ Վերջիններս ընթերցելով երթման տեքստը նշել են, որ երթվում են հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորությունները, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարի մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Երթման արարողության ավարտին Նիկոլ Փաշինյանը և Վահագն Խաչատուրյանը շնորհավորել են փոխվարչապետին ու նախարարներին, մաղթելով բեղնավոր ու արգասաբեր աշխատանք իշխան հայրենիքի և ժողովրդի։ Տեղի է ունեցել կառավարության հերթական նիստը, որը վարել է վարչապետը։ Կառավարության ղեկավարը այս անգամ միանգամից անցել է օրակարգի հարցերին։ Առաջինը քննարկվել է 2022 թվականի պետբյուջեի մասին օրենքում փոփոխություններ կատարելու վերաբերյալ հարցը։ Պետբյուջեում կկատարվեն վերաբաշխումներ, ինչի արդյունքում զգալի չափի նոր ֆինանսավորում կհատկացվի ճանապարհաշինական ծրագրերի համար։ Գումարները կուղղվեն պետական նշանակության ավտոճանապարհների հիմնանորոգմանը, տեխնիկական հսկողության և նախագծա նախահաշվային փաստաթղթերի փորձաքննությունների կազմակերպմանը։ Ընդհանուր առմամբ նախատեսվում է վերաբաշխման միջոցով տարածքային կառավարման և ինքնակառուցվածքների նախարարությունը հատկացնել 4.750 միլիոն դրամ, որից շինարական աշխատանքների համար 4.536 միլիոն դրամ, նախագծման աշխատանքների համար 76 միլիոն դրամ, փորձաքննական ծառայությունների համար 16 միլիոն դրամ և տեխնիկական հսկողության համար 86 միլիոն դրամ, հեղինակային հսկողության համար 34 միլիոն դրամ։ Մասնավորապես նշված ցանկից 7 օբյեկտներ, դրանք 21 թվականից փոխանցիկ օբյեկտներ են, այսինքն գտնում են կամ ավարտական փուլում, կամ առաջիկայում այս հատկացումներից հետո որոշակի աշխատանքներ կանենք կավարտեն։ 3-ը նոր սկսվող աշխատանքներ են 22 թվականին, 3 նախագծման աշխատանքների համար, և ունենք 43 օբյեկտի համար 16 միլիոն դրամ հատկացվում է, որպեսզի դրանց փորձաքննության ծառայությունները պատվիրվի։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Լոռու մարզի Վանաձոր համայնքի ղեկավարի պաշտոնակատար է նշանակվել Արկադի Փելեշյանը։ Հիշեցնենք, օրեր առաջ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների նախաձեռնությամբ հրավիրած արտահերթ նիստում փոփոխություններ կատարվել տեղական ինքնակառավարման մասին օրենքում, որով լիազորություն էր տրվում վարչապետին ֆորս մաժորային իրավիճակների դեպքում նշանակել համայնքի ղեկավարի պաշտոնակատար համայնքի բնականոն կյանքը կազմակերպելու համար։ Վանաձորում նման իրավիճակ ստեղծվել էր վերջին ընտրություններից հետո։ Հանրապետության երրորդ քաղաքը համայնքի ղեկավար չուներ արդեն 4 ամիս։ Տաջիկստանի մայրաքաղաք Դուշանբեում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը մասնակցել է ԱՊՀ մասնակից պետությունների արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին։ Նեղ, այնուհետև ընդլայնված ձևաչափով անցկացված նիստի ընթացքում ԱՊՀ արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարները մտքեր են փոխանակել տարածաշրջանային ու միջազգային օրակարգի փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ, անդրադառնալով ԱՊՀ շրջանակներում փոխգործակցության ամրապնդման հնարավորություններին։ Քննարկվել են կազմակերպության գործունեության հետագա ուղղությունները։ Նիստի ընթացքում նախարար Միրզոյանը նաև դարձ է կատարել մայիսի 12-ին տեղի ունեցած Հայաստանի, Ռուսաստանի ու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների եռակողմ հանդիպմանը, հույս հայտնելով, որ այն քայլ կլինի տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման ուղղությամբ։ Նա վերահաստատել է Հայաստանի հանձնառությունը եռակողմ հայտարարություններով ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացմանը։ Արարատ Միրզոյանը ներկայացրել է հայկական կողմի դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման վերաբերյալ և այս առումով կարևորել խաղաղ գործընթացի առաջմղումը ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության մանդատի ներքո։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Դուշանբեում հանդիպում է ունեցել Տաջիկստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Սիրոջիդին Մուխրիդինի հետ։ Հանդիպման ընթացքում առանձնահատուկ ընդգծվել է առևտրատնտեսական փոխգործակցության ներուժի լիարժեք օգտագործման ուղղությամբ ջանքերի ներդրումը և այս առումով կարևորվել է հայ-տաջիկական միջկառավարական հանձնաժողովի աշխատանքների ակտիվացումը։ Կողմերը քննարկել են նաև բազմակողմ հարթակներում երկու երկրների միջև համագործակցությանը վերաբերող հարցեր։ Կրգստանի մայրաքաղաք Բիշկեկում այս 26-ից 27-ը կկայանա Եվրասիական տնտեսական ինտեգրումը գլոբալ փոփոխությունների դարաշրջանում ներդրումային ակտիվության նոր հնարավորությունները թեմայով Եվրասիական տնտեսական համաժողովը։ Համաժողովի ընթացքում տեղի կունենա լիագումար նիստ ԵԱՏՄ պետությունների ղեկավարների և Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի նախագահի մասնակցությամբ, ինչպես նաև կկայանա 6 պանելային քննարկում։
Դիմադրություն շարժման մասնակիցները այսօր կեսօրից սկսել են անհնազանդության ակցիաները եւ ավտոերթեր են իրականացնում Մայրաքաղաքի փողոցներում։ Երիտասարդի ձայն նախաձեռնության անդամներն էլ շարժվել են դեպի Մայրաքաղաքի բուհեր, մտել լսարաններ եւ իրազեկել ուսանողների շարժման նպատակների այսօր նախատեսվող հանրահավաքի մասին, նաեւ կոչարել միանալ իրենց։ Փողոցներում նստած անող 6 երիտասարդ բերման է ենթարկվել Մայրաքաղաքում, փակ փողոցներ այժմի դրությամբ չկան։ Նշենք, որ Ֆրանսիայի հրապարակում այս պահին մեկնարկել է հանրահավաք եւ անհնազանդության երթը։ Գլխավոր դատախազությունը հայտնում է, որ Մայրաքաղաք Երևանում որոշ օրերի նաև հանրապետության առանցին մարզերում շարունակվող հավաքների երթերի դրանց ընթացքում իրականացվող անհնազանդության գործողությունների ընթացքում արձանագրվել են դրանց մասնակից առանցին անձանց կողմից, ինչպես նաև ոստիկանության աշխատակիցների, այնպես հավաքի մասնակից չհանդիսացող որոշ դեպքերում նաև հավաքների մասնակիցների հայացքների, կոչերի եւ կատարվող գործողությունների նկատմամբ պանհամաձայնություն ունեցող քաղաքացիների նկատմամբ բռնությունների գործադրման, ինչպես նաև գույք վնասելու բազմաթիվ դեպքեր։ Հաշվությունը տեղեկացնում է, որ հարուցվել եւ քննվում է 12 քրեական գործ, 1 դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ընդհանուր առմամբ մեղադրանքի առաջադրվել 14 անձի, որոնցից 7-ի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը, մի քանի անձանց նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդություններ են հարուցվել դատարան։ Ելնելով վերոգրյալից, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը քաղաքացիներին հիշեցնում է, որ խաղաղ օրենքով սահմանված հավաքներին մասնակցությունը իրենց սահմանադրական իրավունքն է եւ պետության պոզիտիվ պարտականությունն է ապահովել դրանց խաղաղընթացքը մասնակիցների իրավունքները։ Մայրաքաղաքում ընթացող հավաքների ակցիաների մասնակիցների նկատմամբ, ինչպես պաշտոնատար անձանց, այնպես էլ այլ քաղաքացիների կողմից առերևույթ ոչ իրավաչափ գործողությունները Հայաստանի Հանրապետության դատախազության կողմից արժանացել եւ արժանանալու են համարժեք իրավական գնահատական։ Միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության դատախազությունը նաև հորդորում է դրսևորել քաղաքացիական բարձր գիտակցություն եւ քրեական անխուսափելի պատասխանատվության չենթարկվելու հասարակական կարգը համակեցության կանոնները պահպանելու համար զերծ մնալ հանցավոր գործողություններից։ Բոլոր նմանատիպ առարկների նկատմամբ դրսևորվելու է լիակատար անհանդուրժողականություն եւ ձեռնարկվելու են բոլոր միջոցները այդպիսի կատարող անձանց հայտնաբերելու, նրանց գործողություններին քրեայի իրավական համաչափ գնահատականներ տալու, քրեական պատասխանատվության անխուսափելի ապահովելու համար։ Մեծ յոթնյակի արտաքին գործերի նախարարները կքննարկեն ուկրաինական պատերազմի պատճառով աշխարհում հացահատիկի պակասի հարցը։ Դրանք կմասնակցեն նաև Ուկրաինայի, Մոլդովայի եւ Ինդոնեզիայի արտաքին գործերի նախարարները։ Սա տեղի է ունենում Ուկրաինայում ակտիվ ընթացող ռազմական գործողություններին զուգահեռ։ Ուկրաինայում պատերազմին պատճառով դժվարություններ են առաջացել նավահանգիստների օգտագործման հետ, ինչն էլ ռիսկեր է առաջացնում Պարենի անվտանգության հարցում։ Այս թեման բարձրացրել է ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագրի ղեկավար Դեյվիդ Բիզլին, կոչ անելով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին ապաշրջափակել Օդեսան եւ Ուկրաինայի այլ նավահանգիստներ։ Միլիոնավոր մարդիկ ամբողջ աշխարհում կմահանան, քանի որ այս նավահանգիստները արգելափակված են։ Եթե դա չլուծվի եւ չբացվի այս նավահանգստի հարցը, Ուկրաինայի տնտեսությունն ամբողջությամբ կփլուզվի, այն կդառնա Մոլդովայի նման դեպի ծով ելք չունեցող։ Հղում անելով Միացյալ Նահանգների գյուղատնտեսության նախարարությանը, CNN-ը հիշեցնում է, որ Ուկրաինան եգիպտացորենի, ցորենի, վարսակի, արևածաղկի ձեթի եւ սերմերի աշխարհի առաջատար արտահանողներից մեկն է, իսկ պատերազմի պայմաններում այդ մատակարարումների հարցը բարդացել է։ Այդ է պատճառը, որ Պարենի մասնավորապես հացահատիկի պակասի հետ կապված հարցի լուծման ուղիները այսօր քննարկման առարկա են մեծ յոթնյակի արտաքին գործերի նախարարների խորհրդում։ Դրան մասնակցում են նաեւ Ուկրաինայի, Մոլդովայի եւ Ինդոնեզիայի արտաքին գործերի նախարարները։ Դեռ մի քանի օր առաջ Գերմանիայի արտաքին գործերի նախարարն էր հենց Ուկրաինայում խոսել այդ մասին։ Օդեսայի նավահանգստում 25 միլիոն տոննա հացահատիկ է արգելափակված, այսինքն Պարեն, որի կարիքն ամբողջ աշխարհում ունեն միլիոնավոր մարդիկ, առաջին հերթին Աֆրիկայում եւ Մերձավոր Արևելքում։ Մեծ յոթնյակի օրակարգում ոչ միայն համաշխարհային Պարենի, այլև Ուկրաինային օգնություն տրամադրելու հարցն է։ Այս ամենը տեղի է ունենում ռուս-ուկրաինական ռազմական գործողություններին զուգահեռ։ Առավոտյան Ուկրաինայի գլխավոր շտաբը հայտնել է, որ մարտական առաջնագծում 1 օրվա ընթացքում մեծ փոփոխություններ տեղի չեն ունեցել։ Լուգանսկի հյուսիսում հակառակորդի ուժերը կենտրոնացրել է Ռուբեժնոյե բնակավայրի վրա ամբողջական վերահսկողություն հաստատելու ուղղությամբ։ Լիմանի ուղղությամբ հարձակողական գործողություններ իրականացնելիս ռուսական զինուժը ամրապնդվում է Իզյումի եւ Լիմանի միջնամասում գտնվող Ալեքսանդրովկա բնակավայրում։ Ռուսական ուժերը ռմբակոծում են շուրջ կալված Ազովստալը, օգտագործելով ռազմավարական ռմբակոծիչներ։ Զապորոժեի, Խերսոնի եւ Նիկոլաևի ուղություններում տեղաշարժեր չկան։ Դոնբասում ռուսական ուժերը կորցրել են 13 տանկ, 27 զրահամեքենա, հրետանային համակարգ, կա 52 ուղաթիռ եւ 5 անոթաչու, խոցել 1 թևավոր հրթիռ։ Ավելի ուշ ռազմական գործողությունների վերաբերյալ տեղեկություններ է ներկայացրել Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։
Մեկորում ռուսական բանակը խոցել է ուկրաինացի զինվորականների կենթանի ուժի և տեխնիկայի կենտրոնացվածության 153 տարածք, խոցել է ուկրաինայի զինված ուժերի Su-27 ինքնաթիռը, ինչպես նաև ոչնչացրել է հրթիռային զենքի պահեստ Խարկովի մարզում և Միացյալ Նահանգների արտադրության հոբ։ Ռուսաստանի զինված ուժերը ոչնչացրել են նաև Պոլտավայի շրջանի Կրեմենչուկ քաղաքում նավթավերամշակման գործարանի կարողություններն ու վառելիքի տանկերը։ Մարիուպոլի քաղաքապետը հայտարարել է, որ ռուս զինվորականները կրակոցների քողի տակ ձգտում են մուտք գործել Ազովստալ գործարան և նկար է հրապարակել, որտեղ պատկերված են կոմբինատի տարածքում գտնվող ռուսական ստորաբաժանումները։ Իսկ նախորդին Ուկրաինայի փոխվարչապետ Իրինա Վերեշչուկը հայտարարել է Ազովստալից ծանր վիրավորված ուկրաինացի զինծառայողների տարհանման հարցով ընթացող բանակցությունների մասին, պայմանով, որ նրանց փոխարեն ազատ կարձակվեն գերիընկած ռուս զինծառայողներ։ Ըստ Վերեշչուկի, Թուրքիան համաձայնել է միջնորդ լինել Մոսկվայի և Կիևի այդ բանակցություններում։ Նա նաև հայտնել է, որ Ուկրաինան տարհանման վերաբերյալ բանակցությունների անցկացման մանդատ է տվել Կարմիր խաչի միջազգային կոմիտեի և ՄԱԿ-ի ներկայացուցիչներին։ Ըստ նրա, իրենք ցանկանում են, որ փաստաթուղթ ստորագրվի Ազովստալից տարհանում իրականացնելու վերաբերյալ, և իրենք պատրաստվում են ստորագրման։ Քրիստիանա Լագուլյան, Հորիզոն։ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեֆ Բորելը հայտարարել է, որ Դաշինքը լրացուցի 500 միլիոն եվրոյի ռազմական օգնություն կտրամադրի Ուկրաինային։ G7-ի անդամ երկրների արտգործնախարարների հավաքի մեկնարկին լրագրողների հետ զրույցում Եվրոպական միության պաշտոնյան նշել է, որ ռազմական աջակցությունը կտրամադրվի ծանր սպառազինությունների տեսքով տանկեր ու հրետանի, այդպիսով Ուկրաինային Եվրոպական միության օգնությունը կհասցվի մոտ 2 միլիարդ եվրոյի։ Բորելը նաև կոչ է արել G7-ի անդամ երկրներին մեծացնել ճնշումը Մոսկվայի նկատմամբ, սահմանել նոր պատժամիջոցներ և փորձել մեկուսացնել Ռուսաստանին միջազգային ասպարեզից և միասնական ճակատ ստեղծել Ուկրաինային աջակցելու համար։ Այսքանը մեր հաջորդ հանդիպումը, ժամը 29-ի առայժմ։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտատելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։